Her para vartum yesu korkundan ben. Mesamar vorpes havatatsyanne vorpes kristonyaner chat karevor a vorpesi meng amen or avot khanenk ev amen or surgit kartak. Arants sra meng vorpes kristonya inkneres mez en khapum ev khapum en myusneri ete asmen kristonya enk bats amen or surgit chen kartum ev avot chen kartum. Եվ մեզ որպես հատուկ հավատացյալներ, առաքելական սուրբ և Տիրոջ անդամներ, շատ կարևոր է նաև իմանալ սրբերի կյանքը, սրբերի, որոնք այս աղոթքը և այս ընթերցանությունը իրենց կյանքի մեջ են կիրառել և որպես օրինակ են մեզ։ Չէ՞, մենք երկելում ենք, որտեղ որ Քրիստոսի ավետարանը քարոզվի, այնտեղ նաև պատմում է, չէ՞, մարտիրոսների սրբերի կյանքը։ Այսօր կարդանք Սուրբ Եկեղեցու դրած հատվածներից, Աստծո խոսքի հատվածներից երկու հատված, մեկը Հովհաննես առաքյալի առաջին թուղթն է, և Գործ առաքելոցից մի հատված կկարդանք։ Նաև սիրում է Եղբորը լույսի մեջ է բնակվում, և նրա մեջ գայթակղության պատճառ չկա։ Իսկ նա ուղղակի է իր եղբորը, խավարի մեջ է և խավարի մեջ է քայլում և չգիտի, թե ուր է գնում, որովհետև այդ խավարը ուրացրել է իր աչքերը։ Գրում եմ ձեզ որդիակներ, քանի որ ձեր մեղքերը ներված են ձեզ նրա անվան համար։ Գրում եմ ձեզ հայրեր, քանի որ դուք ճանաչեցիք նրան, որ ի սկզբանե է։ Ձեզ եմ գրում երիտասարդներ, քանի որ դուք չարին հաղթեցիք։ Ձեզ եմ գրում փոքրիկ երեխաներ, քանի որ դուք ճանաչեցիք հորը։ Ձեզ գրեցի հայրեր, քանի որ դուք ճանաչեցիք նրան, որ ի սկզբանե է։ Գրեցի ձեզ երիտասարդներ, քանի որ դուք ուժեղ եք և Աստծո խոսքը ձեր մեջ է բնակվում ու չարին հաղթեցի։ Մի սիրեք աշխարհը, ոչ էլ այն, ինչ աշխարհի մեջ է։ Եթե մեկը սիրում է աշխարհը, փորձերը նրա մեջ չեն, որովհետև այն ամենը, ինչ աշխարհում է, մարմնականի ցանկությունը, աչքերի ցանկությունը և կյանքի հպարտությունը, ոչ թե հորից է, այլ աշխարհից։ Աշխարհն էլ կասնի նրա ցանկություններն են, բայց նա, ով կատարում է Աստծո կամքը, հավիտյան կմնա։ Մի սիրեք աշխարհը, ոչ էլ այն, ինչ աշխարհի մեջ է։ Հովհաննեսի ավետարանում Հիսուսը Նիկոդեմոսին ասում է, Աստված այնպես սիրեց աշխարհը, այն աշխարհը սիրեց, որ իրա միացին որդուն տվեց, որպեսզի որ նրան հավատա չկորչի, այլ ավետենական կյանք ունենա։ Այստեղ ասում մի սիրեք աշխարհը։ Այսինքն ի՞նչ է, հակասությունը Աստծո խոսքի մեջ, եւ նույն հավատեց Հովհաննես ավետարանը միտեղ մի բան ագրել մյուսը ուրիշ կամ Այսքան պետք է հասկանակ, թե ինչ է աշխարհ ասելը։ Եվ ինչ նկատյուններ Հիսուսը, երբ որ Նիկոդեմոսին ասել Աստված սիրեց աշխարհը, և ինչ նկատյունի Հովհաննես առաքյալը Հիսուսի սիրելի աշակերտը, որ ասում է մի սիրեք աշխարհը, հա՞։ Մարդիկ շատ են խառնում տարբեր հասկացողություններ, օրինակ մարդիկ խառնում են, մարդիկ ասում են խելացի, հասկանում են մի բան, ասում են հիմար, հասկանում են մի բան, Աստվածաշունչը կամ Աստված ասում է խելացի, հասկանում են մեկ այլ բան, ասում են հիմար, հասկանում են մեկ այլ բան։ Նույն խոսքն է, բայց տարբեր բան է։ Մարդիկ խելացի ասելով հասկանում են, որ մարդը ասի գնա սովորելու, չէ՞, կամ հաջողություններ ունի կյանքում, ինչ որ պաշտոնի ասել, ասած անվանում են խելացի հաջողակ։ Եվ հիմար են անվանում են մարդկանց, ովքեր ընդհանրեն ինչ որ տկարություններ ունեն մտայի կամ սխալ բաներ են արել և չեն ասել ինչ որ բան։ Աստծո խոսքը ճիշտ հակառակ է։ Հիմար անվանում են մարդկանց, ովքեր Աստծուն մերժում են, և խելացի անվանում են մարդկանց, ովքեր Աստծո խաթեր հրաժարվում են իրենց հարստությունից, հրաժարվում են իրենց պաշտոնից, հրաժարվում են բանից։ Այսինքն նույն բառն է, բայց տեսանկյունները տարբեր են։ Եվ մենք էլ, մարդիկ էլ ապրում են այս աշխարհի մեջ և սիրում են այս աշխարհի տված բարիքները և ատում են մարդուն։ Մինչդեռ Աստված սիրում է մարդուն, որովհետև Աստված այս ամբողջ տիեզերքը, որ ստեղծեց, մի նպատակ ունի՝ մարդու համար ստեղծեց, չէ՞։ Եվ երբ որ մարդը մեղավոր է, երբ որ մարդը գնում է դժոխք և մարդը կործանվում է, այս ամբողջ տիեզերքի իմաստը կորում է, կենդանական աշխարհի բնության և այլն։
Դրաမှာ Աստված, որ ասում Աստված այնպես սիրեց աշխարհը, Աստված սիրում այդ փորձված մարդուն, եւ աշխարհ ասելով Աստված նկատունի մարդուն, որը իր պատկերով եւ իր նմանությունով է ստեղծված։ Իսկ այստեղ Հովհաննես Առաքյալը ասում՝ «Մի սիրեք աշխարհը», նկատունի այն աշխարհը, որ մենք մարդուն ապրելով սիրում ենք հագուստները, չէ՞։ Մարդը որ թանկարժեք հագուստով է լինում, գնում խոնարհում ենք այդ ուրիշ ձևային խոսում, մարդը որ աղքատանում կարկատանով է լինում, այդ մարդուն առավալում ենք, չէ՞։ Մենք մարդը ոչ թե սիրում կամ չենք սիրում, այլ մենք սիրում ենք դրսի բաները, չէ՞։ Եվ մարդիկ տան պատճառով կարան մարդուն սպանել, մարդիկ շորի պատճառով կամ խոբի պատճառով, փողը որ թուղթ է, չէ՞, կարան մարդուն սպանել կամ մարդուն սուտ խոսեն եւ այլն։ Այսինքն մենք սիրում ենք դրսի բաները, աշխարհ ասելով հասկանում ենք դրսի բաները, մարդուն մի կողմ դնելով, Աստված աշխարհ ասելով նկատի ունի մարդուն եւ մնացած բաները էական չեն, որտեղ անցողիկ են։ Մնացած բաները տրված են մեզ, որպեսզի մենք ուրեմն վայելենք։ Ուրեմն մենք մեր ուղեղի մեջ պետքա այս բաները ուրեմն հստակեցնենք։ Մենք հասկանում ենք այս բաները, բայց շատ հաճախ աշխարհային ձևով ենք ապրում։ Ես ավելի շատ սիրում եմ աշխարհը եւ ինչ որ աշխարհի մեջ չա, քան թե մարդուն, որի մեջ Հիսուս Տավուն բնակվի։ Մենք չենք սիրում մեր երկբորը, մեր երկբորը, չէ՞։ Մեր երկբորը, որի մեջ Հիսուսն է բնակվում, մենք չենք սիրում, բայց սիրում ենք աշխարհի ուրեմն ցանկությունները, աշխարհի գայթակղությունները։ Սա շատ ցավալի է, ցավալի է մեզ համար, մեր ուրեմն որպես քրիստոնյաներ, որովհետև ասում ենք, որ սիրում է իր երկբորը, Հիսուսի մեջ է բնակվում և նրա մեջ գայթակղության պատճառ չկա։ Իսկ նա ովատում է իր երկբորը, խավարի մեջ է, և խավարի մեջ է քայլում, և չգիտի ուր է գնում։ Այսինքն մարդը, որ ատում է իր երկբորը, չգիտի որն է բարի, որն է ինչ անշտապ, աշխարհ սիրել, աշխարհ ապրել, խավարի մեջ է, չգիտի ուր է գնում։ Իսկ ո՞վ է խավարի իշխանը։ Խավարի իշխանը մեր թշնամին Սատանան է, և խավարը կուրացրել է նրա աչքերը։ Այսինքն մենք որ ատում ենք մեր երկբորը, մեր քրոջը, մենք կուրաց Սատանան մեզ կուրացրել է։ Եվ Աստված այսօր ուզում է մեր աչքերը բացի, որպեսզի մենք տեսնենք որն է բարի, որն է չարը, որպեսզի մենք տեսնենք որն է աշխարհը, որ պիտի սիրենք, և որն է աշխարհը, որ պիտի ատենք։ Սա շատ կարևոր է։ Եվ մենք երկում ենք, ասում ենք, այնտեղ է մեր տունը, չէ՞։ Այն է մեր աշխարհը, այդ աշխարհը մենք պիտի սիրենք։ Իսկ այդ աշխարհը է Աստված ստեղծել, որպեսզի մենք այստեղ բոլոր նստածներս և այսօր բացականներս գնանք և մտնենք այդ աշխարհը։ Այ Աստված այդ աշխարհն է սիրում, այսինքն մեզ փրկվածներից իր եկեղեցին, քրիստոնյաներին։ Մենք էլ այդ աշխարհը պիտի սիրենք։ Աստծո խոսքը ասում է, մեր քաղաքականությունը, մեր քաղաքացիությունը, մեր կենցաղավարությունը տարբեր թարգմանություններ կա։ Այսինքն քյասար ասած մեր գործը երկնքում է, մենք ընդդեմի քաղաքացիներ ենք, մենք պիտի ապրենք այդ երկրի վրա որպես երկնքի քաղաքացիներ։ Չգիտեմ, հետ Ամերիկայի քաղաքացու հետ գնացել եք կամ ուրիշ ուրիշտես ֆրանսիացու ու ամերիկացու քաղաքացու հետ։ Ես գնացել եմ, ես որ Հայաստանի քաղաքաց եմ, շատ միտենց որ միտերից ասում ենք, ոնց որ ականապատված տեղով ասում ենք, իսկ իրանք շատ հպարտ են բանից, որտեղ իրանք այդ երկրի քաղաքացին են։ Մի օր Իսրայելից գալուց իմ ամերիկացի ընկերոջ հետ էինք, այս վրացիները այն ժամանակ Վրաստանում խուժանություն էր կատարվում, հետո փոխվեց ամեն ինչ։ Այս վրացի ինձ բռնել են ԿԳԲ-ն, բան ուզում են բան անել, փոխվեք։ Ես իմ ընկերը, որ ամերիկացի էր, մտավ մի հատ բան սարքեց, այնտեղ կռիվ բալում աղալ և վախեցան, որտեղ իր մայր կշտարվեցին, ես լեմ, մարդ իտերա մարդ, չէ։ Բայց գիտեն, իրա հետևում հզոր երկիրակայինաց, իմ հետևում հզոր չի։ Այսինքն, քաղաքացիությունը շատ կարևոր է, չեմ էսի պատմում։ Մենք ավելի հզոր միած քաղաքացիներ ենք, երկնքի քաղաքացիներն ենք, և մեր երկրում մեր Աստված կտանեց։ Ավելի են, ինքը մեր մեջ է։ Ինչ ունենք վախենալու։ Սատանան նա ո՞վ է վախենում։ Ինքը վախենալու չի, ինքը որ կարողանալ մարդու իր իշխանությունն է, չէ՞ կապի մարդու։ Կգար եւ իր իշխանությունը կբանեստեր։ Սատանան իշխանություն չունի, դրա համար է մեզ հավասնում։ Խախտում է որ քծի իր ճանկը։ Ինքը զորություն չունի մեր վրա, որպես քրիստոնյաներ։ Աստված այդ բանը հարցերը լուծել է։ Տեր Աստվածը խաչի վրա այդ հարցերը լուծել է։ Այս պետք է հասկանանք։ Բայց մենք մեր կամքով սկսում ենք Սատանայի ուզածը անել, սկսում ենք այս աշխարհը սիրել, ոչ թե այն աշխարհը, սկսում ենք Սատանայի խավարի մեջ ապրել, իսկ խավարի մեջ մարդը կուրացած է և չի տեսնում ուր է գնում, և Սատանան տանում է նրան։ Գրում եմ ձեզ, որդիներ, որդյակներ, քանի որ ձեր մեղքերը ներված են, և ձեզ
Ձեր մեղքերը ներված են նրա անվան համար, այսինքն Հիսուսի անվան համար։ Մեր մեղքերը ներված են, քանի որ ներված են Քրիստոսի անվան համար, մեզ դիմում է որպես որդիակներ, որպես դուստրեր և որդիներ, որպես զավակներ Աստծո։ Եվ երեք մասի է բաժանում ես զավակների։ Գրում եմ ձեզ հայրեր, քանի որ դուք ճանաչեցիք նրան, որի սկզբանը է։ Ձեզ եմ գրում երիտասարդներ, քանի որ դուք չարին հավտեցիք, ձեզ եմ գրում փոքրիկ երեխաներ, քանի որ դուք ճանաչեցիք օրը։ Ինչպես էս աշխարհի մեջ հիմնականում երեք տարիք կա, մանկական, երիտասարդական և չափահաս, չէ՞։ Այնպես էլ այսպես բաժանում է տարիքը, այսպես հոգևոր երեք տարիքի է բաժանում Հովհաննես Առաքյալը այս որդիների բոլորիս՝ հայրեր, երիտասարդներ և փոքրիկ երեխաներ։ Փոքրիկ երեխաները սրանք են, որ նոր են մկրտվել կամ նոր են դարձել եկել, նոր են ապաշխարել և Աստծո խոսքը որպես կաթ, այսպես ուտում են, ինչպես երեխան, և նորադարձել են, սրանք երեխաներ են։ Ասում եմ, ձեզ գրում եմ երեխաներ, քանի որ դուք ճանաչեցիք հորը, սրանք նոր են ճանաչել հորը։ Երիտասարդական տարիքը նաև հոգևոր առումով, երբ որ արդեն մեծացել ենք, երիտասարդ ուժեղ է, բանա չէ, արդեն Քրիստոսի մեջ հաստատված ենք, ուժեղ ենք արդեն ժամանակ ինչ-որ բաներ անելու, Աստծո համար աշխատելու, Աստծո համար չարչարելու, և հիմնական աշխատանքը սա է, ասում եմ ձեզ եմ գրում երիտասարդներ, քանի որ դուք չարին հաղթեցիք, մեր հիմնական գործը սա, որ մենք չարին հաղթենք, այսինքն արդեն Աստված մեզ վստահում է, որ մենք կարող ենք Աստծո զորությունով չարին հաղթել, երեխաներին պահում են, չէ՞, պահում են, մեծացնում են, երեխան փոքր է, որ ճիշտ չի կարելի, մենք էլ որ նորադարձ էինք, մեզ էլ էս պահում էին, կերակրում էին, մեր մեղքերը աշները փակում էին, իբր չեն տեսել, բան, մինչև որ մի քիչ մեծացանք, հետո սկսին ասել, էս բանը մի արա, այն բանը մի արա, մենք երեխեքին ո՞նց ենք անում, ո՞նց ենք դաստիարակում, չէ՞, երեխան որ տակը ինչ-որ բան անում, ինչ-որ ժամանակ ուրախանում են, չէ՞ ծնողները, որ մի քիչ մեծանում անում, ծեցում են, նույն բանն է անում, ապրեն ծեցում, որտև արդեն իրա տարիքը չի, արդեն մեծացել է, այսպես մենք ինչ-որ բաներ կարող անենք մեր հոգևոր մանկության ժամանակ, և Աստված է աշխատում, և մեր հոգևոր հայրերն են աշխատում, բայց երբ որ մենք աճում ենք հավատի մեջ, մենք չենք կարող միշտ երեխա մնալ, մենք արդեն պետք է սկսենք չարին հաղթել, չարին հաղթել նշանակում է մեղքին են պատերազմել, և Սատանի ասածը չանել, ապա Աստծո ուզածը սա է չարին հաղթել, որպեսզի Սատանան հաղթի մեզ մեջ, և ձեզ են գնում հայրեր, քանի որ դուք ճանաչեցիք նրան, որի սկզբանը է, և երբ որ մենք ավելի մեծանանք մեր հոգևոր ուրեմն հասունությունը դառնա արդեն այս մեծահասակ տարիքը, որ հայրերը անվանում, արդեն այստեղ մենք սկսում ենք Աստծուն ճանաչել և սկսում ենք Աստծուն որպես մեր հայր ընդունել, որպես մեր հարազատը, որպես այսինքն ի վերջո քրիստոնյայի նպատակը, բուն նպատակը Աստծուն ճանաչելն է, այս երկրի վրա և կատարյալ ճանաչողությունը կունենանք, երբ որ գնանք երկին։ Ուրեմն, որպեսզի ես թուլերով ասենք, որպեսզի մեր մանկությունը մանկություն չմնա, որպեսզի մենք հոգևոր գաճաշներ չմնանք, պետք է ուրեմն ճշտենք, ինչ է աշխարհը, որին պետք է սիրենք, ինչ է աշխարհը, որ պետք է ապրենք, ինչ է հիմարությունը, ինչ է իմաստությունը, հա՞, հոգևոր առումով Աստծո տեսանկյունից, այս բաները պետք է հասկանանք և առաջ գնանք։ Մի սիրեք աշխարհը, ինչ աշխարհի մեջ է, եթե մեկը սիրում է աշխարհը, հոսքերը նրա մեջ չկա։ Մենք շատ ենք ուզում համեր երկիրը վայելենք, համեր երկինքը վայելենք, լավ կլներ էլի, բայց դες չի, ով որ այս աշխարհը սիրում է, ասում է հորսերը նրա մեջ չկա, Աստված միշտ ջրբաժան է դնում, մենք միշտ ընտրության առջև ենք, և մարդը, որ մեղքի գերի է, մարդը, որ Ադամից սկսած մեղք գործեց, Ադամին էլ խաբեց Սատանան, հիշում եք, չէ՞, Եվային խաբեց, ուշչում էր վերել էլ, իշխանություն էր, մեզ էլ նույն ձևի խաբում է, գցում է մեղքի գերության տակ, մեր մեջ սկսում է միակ բան առաջանալ, այդ մեղավոր էությունը, որ ասում ենք, սկսում է առաջանալ, որը մարմնական ցանկություններ է, աշխի ցանկությունն է, այս աշխարհի հպարտությունը և այս բոլոր բաները հոր դեմ են, որտեղ ով որ կպնում է այս աշխարհից, ով որ կպնում է իր հպարտությունից, ով իր ցանկություններն է ուզում կատարի, չի կարող Աստծո խոսքը կատարի, որտեղ Աստված շատ հաճախ բան է ասում, որ մեր ուզածին դեմ է, որտեղ մենք մտածում ենք, որ խելացենք այս աշխարհի համար, բայց Աստված տալիս է մեզ վերին իմաստություն, ասում է թողեք այս աշխարհը, ինչպես այս առաքյալները թողեցին և Քրիստոսին հետևեցին։ Մարդիկ, ցավոք սրտի մարդիկ, այո, ցավոք սրտի մարդիկ, բայց առավել եւս ցավոք սրտի քրիստոնյաները և այսօրվա քրիստոնյաները շատ հաճախ տեսնում են, որ աշխարհիկ բաների պատճառով թողնում են հոգևորը։
մարմնական բաների պատճառով թողում են քրիստոնեական կյանքը։ Եվ այս մարմնի ցանկությունը, աշխարհի ցանկությունը, այս աշխարհը, այս բաները, որ տալիս է այս ժամանակավոր բաների պատճառով թողնում են ուրեմն հավիտենականը եւ մտածում են, որ իրանք խելացի են, մտածում են, որ իրանք հաջողակ են, միջդեռ սա հորից չի, սա սատանայից է։ Եվ Աստծո խոսքը շարունակում ասելով աշխարհն էլ կանցնի նրա ցանկություններն էլ, բայց նա, ով կատարում է Աստծո կամքը, հավիտյան կմնա։ Հիմա ինչ ենք ուզում մենք, հավիտյան մնանք, թե այս անցողի աշխարհից անցնենք գնանք։ Ով ինչ ուզում է, թող էլ անի։ Ով որ ուզում է հավիտյան մնա, թող ատի աշխարհը եւ ինչ որ աշխարհի մեջ, հա։ Ով որ ուզում է հավիտյան մնա, թող սիրի մարդկանց, սիրի Քրիստոսին առաջերտին, մենք չենք կարող մարդկանց սիրենք։ Ի Քրիստոսին սիրենք, Աստծուն սիրենք, որի միջոցով էլ կարող ենք մարդուն սիրել։ Մի անգամ ամենասուրբ հայրերից մեկը, որին ասում էին անարատ, կամ հույս էին ասում այդ իր անարատության պատճառով, հայրամանը մոտ գալիս է Անտոն Անապատականի մոտ եւ ասում է. Բանն եմ քո հետ խոսալու, ինչի իմ չարչարանքները, իմ քրտինքը, իմ գործունեությունը շատ ավելի շատ է քան Ստեփանը, բայց դու ավելի մեծ շնորհներն ես Աստծուց, քան թե ես։ Ես ավելի շատ եմ ծնպահում, ես ավելի շատ եմ աղոթում, ես ավելի շատ գործեր եմ անում, բայց քան թե դու։ Բայց դա չի շտակում Անտոնը չեր անում, բայց ինքը ասում է, ես ավելի շատ եմ անում, բայց քո շնորհները ավելի շատ են, Աստված քեզ ավելի մեծ շնորհներ տվել, քան թե ինձ։ Եվ Անտոն Անապատական ասում, որովհետև ես ավելի շատ եմ սիրում Աստծո։ Ինչ ա ուզում սա ասել։ Սրանք խոսում էին աշակերտների ներկայությամբ, եւ ես պատմությունը աշակերտներն են իրաց բերել։ Այստեղ խոսակցությունը գնում է Կորինթացիներին գրված առաքյալի ծուխտը։ Եթե ես իմ տունը վաճառեմ, մարգարտներին վաճառեմ, բայց ես չունեմ ոչինչ։ Եթե ես իմ մարմինը կարակի արեմ, ես չունեմ ոչինչ։ Չի նշանակում թե ես մարդը սերչում եմ կամ Անտոնի գործերը չեր անում։ Ուղղակի եթե սեր չունենանք, ոչինչ։ Հիմա ես ձեզ որ ասում, սիրենք միմյանց, չի նշանակում մենք պետք է չգանք եկեղեցի, չգանք այստեղ քարոզի, չպետք է մեր գործերը անենք, մեր դասանորդը տանք, բայց սա չսա չի նշանակում։ Բայց եթե մենք էս անում ենք, բայց սեր չունենք, ոչինչ ենք, սա է նշանակում։ Ուրեմն ուզում աշակերտներին սովորացրեցին այս երկու մեծագույն սրբերը, որ ինչ որ անում ենք, սիրով արեք։ Ոնց որ Պողոս առաքյալն է սովորացնում ես։ Դրա համար այստեղ Հովհաննես առաքյալն էլ ասում է, առաջի հերթին սիրենք մեր եղբորը եւ արդեն աշխարհը եւ ինչ որ աշխարհի մեջ է։ Սա շատ կարեւոր բան է։ Իրոք մենք շատ հաճախ աշխարհի մեջի բաներն ենք սիրում, շատ հաճախ մենք մեզ էլ չենք սիրում, մենք ուզենալով շոր ունենալ, այսինքն դրսի բան ունենալ, մենք մեր հոգին կորցնում ենք մեր ներսին։ Ուզենալով ուրիշ լավ ունենալ, մենք մեր հոգին կորցնում ենք, սուտ ենք խոսում, գողություն ենք անում, ես շատ գիտեմ, մեղքեր ենք գործում, իջածել դրսի բաներն ու Ես շատ զարմանալի եմ, բայց այսպես է։ Եվ այսպես է, որ խավարի մեջ ենք եւ չենք կարողանում ուրեմն հասկանալ, ինչ է Աստծո կամքը եւ ինչը։ Մի քիչ էլ կարդանք այս հատվածը, շարունակենք, հետո գործարակելուցի 20-ը կարդանք։ Երկրորդ բանը, որ ուզում եմ ասել, մոռացա, երկրորդն էլ շատ կարևոր բան եմ ուզում ասել։ Այս ցանկությունները, այս ժամանակավոր բաներից բացի, այստեղ նշվում է նաև հպարտությունը։ Հպարտությունը, փառասիրությունը շատ ծանր մեղքեր են, որոնք մեր հետ են լինելու մինչև մեր գերեզմանի օրը։ Մենք հայերը շատ հպարտություն ենք։ Մենք հայերը շատ հպարտություն ենք։ Հաստաբլուխ, հաստավիզ, ինչ ուսում ես, ասամ որ ես։ Հպարտ եւ փառասեր ժողովուրդ ենք։ Մենք որ մի բան ենք անում, ուզում ենք սա աշխարհ իմանալ։ Որ մի հատ փոքր բան ենք արել։ Եվ եթե ինչ-որ մեկը չի իմանում, ու շատ ենք տխրում, որտեղ մեր փառասերությունը։ Մենք որ մեկին մի բան ենք ասում, այդ մարդը կամ արդեն մի ասում, ինչ որ մեկը եթե մեզ մի բան ասում, քննադատում, մենք այդ մարդերը չենք ուզում տենալ տարիներով։ Ուզենք կապել ամեն փառասերությունը։ Մենք չենք սիրում քննադատություն, մենք չենք սիրում առողջ բանավեր, մենք ուզում ենք միշտ մենք հաղթենք։ Մենք ճշմարտությունը մեզ չի հետաքրքրում, մեզ հետաքրքրում միշտ մեր եսը։ Եվ սա նույնպես այս բանն է, որ ասում է, ուրեմն բանը,
Ես հենց հիմա կարծում եմ Անտոն Հանրապետականի կյանքը երևի 4-րդ անգամ թե 5-րդ անգամ եւ ամեն անգամ կարծում ես զարմանում եմ ինչպեսի մարդիկ են եղել մեր սրբերը։ Մենք իրոք իրացից քեորինակներ ենք։ Մի օր Անապատի եղբայրներից այսպես ոտքով գնում են որպեսի Անտոնին տեսնեն, քանի որ ինքն էր ղեկավար ամբողջ ճզմանական ուրեմն եղբայրության, եղբայրակցության, գնում են իրեն տեսնելու եւ գալիս են ասում են Սուրբ Հայր, ասում են, ճանապարհին ասում ենք, մի հատ երիտասարդ վանական կար, տեսա, որ մենք քրտնած ենք, հոգնած ենք, շնչահարձ ենք լինում, դե Անապատը շոգա։ Ասում ա, վայրի էշերին հրամայեց, կանչեց, նստանք ես էշերը, մեզի բերեցին, կոմոտ, ասեց, կանչեց, ասեց, Տարիկ Անտոնի մոտ, էշերն են, սուսուտուս, բերին, մեր մոտ։ Սուրբ Հայր ասում ա, այդ մարդը նման ա, մի մեծ նավի բարձված ամեն տեսակի հարստությունով և ճոխությունով։ Մենակ թե հանկարծ այդ նավը պետք է հասնի նավահանգստին, հանկարծ չխորտակվի ծովի մեջ։ Ասում են, ինչը կարա խորտակես, հանպարտությունը և հարասիրությունը։ Եվ ցավոք սրտի, քանի որ Անտոնը սուրբ էր և գիտեր ինչ ա խոսում, այդ երիտասարդը հպարտանում ա, քանի որ այդ շնորհներ, անկենդանների հետ խոսում էր հրամայմերը, հպարտանում ա և ընկնում ա իր այս հոգևոր սրբությունից։ Ուրեմն ամենամեծ սրբերն էլ ամենամեծ խոնարհ մարդիկն են եղել։ Աստված շատ շնորհներ ա տալիս և մեզ էլ ա տալիս որոշ շնորհներ։ Հենց հպարտանում ենք, մենք նմանվում ենք այդ նավերին, որոնց Աստված հարցել ա և մի տեղից հասնենք մյուս տեղը և կարող ա խորտակվենք։ Մենք Աստված մեզ շնորհներ ա տվել, մեզ փրկել ա, և այդ նավը էսա, որ մենք այս աշխարհից գնում ենք այն աշխարհ, էլի, գնում ենք դեպի հավիտենականություն։ Մեր հպարտությունը, մեր հարասիրությունը կարա այնպես անի, որ մենք խորտակվենք, դեռ չխստենք։ Եվ սա շատ կարևոր ա, որպեսի այս բանը մենք ուրեմն հիշենք և միշտ ուրեմն մեր մտքում պահենք։ Հիմա կարդանք ուրեմն Գործ Առաքելոցի հատվածը, որ առաջարկում այսօր եկեղեցին։ Քսաներորդ գլուխն ա Գործ Առաքելոցի։ Պողոս Առաքյալը ուրեմն Եփեսոսից գնում ա դեպի Հռոմ և կանչում ա Եփեսոսի եկեղեցու ղեկավարներին, որպեսի վերջին հրաժեշտը տա։ Եվ Մելիտոսից մարդ ուղարկեց Եփեսոս և եկեղեցու երեսներին կանչեց։ Եվ երբ նրանք եկան իր մոտ, նրանց ասաց. «Դուք գիտեք, թե իմ Ասիա գալու առաջին իսկ օրվանից ինչպես վարվեցի ձեզ հետ ամենայն խոնարհությամբ»։ Նայեք, առաջի բանը, որ նշում ա Պողոս Առաքյալը, խոնարհությունն ա, ինչպես ա վարվում եկեղեցու այդ հոտի հետ, որը ինքն էր հիմնադրել։ Եվ այդ երեսները, երեսներին ինքն էր կարգել երես, ինքն էր ձեռնադրել, ինքն էր եպիսկոպոսը նշանակել։ Ասում ա, հիշում եք, Ասիա գալու առաջին իսկ օրվանից ինչպես վարվեցի ձեզ հետ ամենայն խոնարհությամբ, տիրոջը ծառայելով, շատ արտասուքով, փորձություններով, որ հրեաների լեգությունների պատճառով ինձ պատահեցի։ Ամեն փորձությանը դիմացել ա, ամեն դժվարություններին դիմացել ա, որտեղ խոնարհ ա եղել Պողոս Առաքյալը, խոնարհ մարդ ա դիմա, հպարտը չի դիմանում, չէ՞, դիմանում ա հպարտը, չի դիմանում, ուզում եք փորձենք, գնացեք տուն, մեկը ձեր վրա թող մի բան ասի, թող ձեզ մի բան ասի, տեսեք դիմանում եք, թե ուզում եք այդ մարդու աչքերը առնել, կամ մտածում եք լավ կլինի մեղներ, մենակ թե զբաղվեն ինձ ինչ ասել։ Այո, նույնիսկ եթե մեր հարազատն է, ամեն օր մեր ընտանիքներին տեսնում ենք էսի, դա համար չենք դիմանում, դա համար լսում կեսը դատարկ ա դանիջի, մեկ ինչ-որ մեկին մի բան ասե, չի կարում ների ու չի գալիս, պետք ա տեսությունը, որ մենք կարդում ենք Աստծո խոսքից, մեր կյանքերում կիրառենք, ոնց մի կիրառենք կարդալով առաքյալների կյանքը, սրբերի կյանքը, սա ա դիրապետությունը։ Եվ անկեղծ տվի խոնարհը, թե չէ չենք դիմանա ոչ մի փորձությանը։ Եվ թե ինչպես ոչ մի օգտակար բան ետ չպահեցի, և հրապարակավ, թե տան մեջ ձեզ սովորեցնելով, սա էլ ա խոնարհության մեջ դրսևորում։ Պողոս Առաքյալը նենց բաներ գիտեր, որ աշխարհում ոչ մեկ չգիտեր, որտեղ ինքը երրորդ երկինք էր բարձացել, Աստծուն էր տեսել, ինչքան որ հնարավոր ա մարդուն, ինչքան որ հնարավոր ա տեսել էր, լսել էր, բան չի պատմում, ամեն ինչ պատմում ա, մենք որ մի բան իմանում ենք, ուրախանում ենք, ասում ենք, ով ես էսի գիտեմ, բան Լուսին էլ չգիտի, և ես ինձ լավ եմ ասում նրանից, պահանում ինչ չեմ ուզում ասել, չէ՞, ցայլ ա պատմության նշան։
Եվ խոնարհության նշանա, որ ամեն ինչ պատմում Աստծո սարքը։ Մի վախեցեք Աստծո խոսքը կիսվել։ Մի վախեցեք ձեր դերերը կիսվել։ Աստված, Աստված է տվել ձերի, դուք էլ ձերի բաժանեք։ Կամ մի հպարտացեք, որ ինչ-որ մի բան գիտեք, հա, հետո ինչ գիտեք։ Միշտ մարդկա, որով քեզնից շատ բան գիտեք։ Հրեաներին, ինչպես եւ հույներին վկայություն տվեցի Աստծո առաջ ապաշխարել եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսին հավատալ։ Ամենակարևոր բանները, որ Պողոս առաքյալը սովորացրել այս եկեղեցուն, ապաշխարեք, դարձեք եւ Քրիստոսին հավատացեք։ Սա է կարևորագույն բանը։ Եվ այդ նույն թուղթը, որ կարդում է Հովհաննես Ավետարանչի, ինքը ասում է, որ Քրիստոսին չի հավատում, որ Քրիստոսին չի ընդունում, ինքը նրա հոգիս է։ Դրա համար հավատանքի մեջ ամենակարևոր մասը Քրիստոսի մասն է, թե մենք ինչ ենք հավատում։ Բոլորը հավատում են Աստծուն։ Հեթանոսները, ես իմ ովքեր բան, նույնիսկ դևերն են հավատում Աստծուն։ Չէ՞։ Նախ գիտեմ, որ Աստծո կա։ Բայց Քրիստոսի հետ հարաբերությունը, Քրիստոսին ինչ ես ընդունում, Տեր Փրկիչ, Աստծո մարմնահատված, սա է ցույց տալիս մեր հոգևոր կյանքը, կամ հոգևոր կյանքի ծնկաստումները։ Եվ հիմա, ահա, ես հոգով կապված Երուսաղեմ եմ գնում, և չգիտեմ, թե այնտեղ ինձ ինչ կպատահի։ Այն թե Սուրբ Հոգին ամեն մի քաղաքում վկայում ու ասում է ինձ, թե ինձ ապանքներ ու նեղություններ է սպասում։ Սուրբ Հոգին եղբայրների միջոցով կամ անձնապես Պողոսին հայտնել է, որ քեզ նեղություններ են սպասում, քեզ ապանքներ են սպասում։ Աստված Սուրբ չի խոսում երբեք։ Աստված երբեք չի ասում, որ քրիստոնյա դառնալ քո կյանքը հեշտանալու է։ Աստված ասում է, նեղություններ ես ունենալու, նեղա ճանապարհը։ Դենց չի գրած ավետարանը։ Մենք էլ դնում լսում ենք ավետարաններ, որ Հիսուսին հավատած լավ արդեն հարստանալու ես։ Այն Աստված մենք չկա, որ ցեն հորիներ, գտնում են Աստծո խոսքի ցես բաներ։ Բայց Աստված ցած ստի մարդիկ են, ստի բաներ են։ Սրանք ուզում են աստուներ աշխատացնել իրենց այս աշխարհը սիրելու համար։ Մինչդեռ Աստված ասում է, որ նեղություններ ես ունենալ, դժվարություններ ես ունենալ։ Ու ես չգիտեմ, ուր եմ գնում Աստված Պողոսը։ Ինչ այն սպասում։ Գիտի, որ նեղություն է սպասում, փորձանք ասում, բայց ի՞նչ, չգիտի։ Բայց սա իր ախոնարության նշան, Աստուն լսելու նշան, և գնում է, քանի որ Աստված իրան առաջնորդում է։ Բայց այս բաները ինձ չեն տատանում, ոչ էլ ես իմ անձը թանկագին եմ համարում, միայն թե ուրախությամբ վերջացնել իմ ընթացքը և այն գործը, որ ստացա Տեր Հիսուսից, վկայել Աստծո շնորհի բարի լուրը։ Իրան չի նեղություն տալիս այս բանը, չի տատանում, քանի որ ինքը մի թանկարժեք թանկագին բան ուներ Աստծուց, պաշտոն ուներ, և այս պաշտոնը սա է, Քրիստոսին վկայել և Աստծո շնորհի բարի լուրը վկայել աշխարհին, քանի որ աշխարհը ինքը սիրում էր աշխարհին, սիրում էր Աստծո ուզածներով։ Այդ մարդիկ, ովքեր հույն էին, հրեային, ինչ էին, Պետանոս էին, պետք է կրկվեին, և սա է իր գործը, որ ինքը ամեն նեղություն հանձներ առնում, իր անձը արհամարում էր, իր եսը ոչինչ չասնում էր, միայն թե ուրեմն մարդիկ կրկվեն։ Եթե կարդան Կորինթացիների թուղթը, այնտեղ ասում է, թույլի հետ թույլ, թույլի պես եղա, տկարի հետ տկարի պես եղա, հրեայի հետ հրեայի պես եղա, Հեթանոսի հետ Հեթանոսի պես եղա, ամեն ինչ արեց, ինքան ազատ էր Պողոս առաքյալը, որ կարող էր ամեն ինչ լինել, որտեղ շատ ազատ էր, բայց մի նպատակ ուներ, մարդկանց փրկի, մարդկանց Քրիստոսի միջոցով ավետարանի ծանոթացնի։ Պողոս առաքյալը շատ մեծ առաքյալ է, շատ, և մենք իր որպես Հեթանոսներ իր զավակներն ենք, և մենք պետք է սովորենք, ինչ այն մեզի ասում, որ սովորենք։ Եվ հիմա, ահա, ես գիտեմ, որ դուք բոլորդ, որոնց մեր ձեր շրջերը Աստծո թագավորությունը քարոզելով, այլևս իմ երեսը չեք տեսնել։ Ուստի այսօր ձեր առջև վկայում եմ, որ ես անպարտ եմ բոլորի տարիներից։ Աստծո խոսքը մեր մեջ պահելը, մյուսներին չհաղորդելը կարա պատճառ լինի այդ մարդու կործանման։ Պողոս առաքյալը հաստատորեն արխային ասում է այս մարդկանց, որ ես գիտեմ, որ դուք ինձ չեք տեսնելու, բայց ես նաև գիտեմ, որ ես անպարտ եմ ձեր բոլորի արյունից։ Ամեն բան, որ ինքը ամեն բան արել է, որպեսզի մարդիկ ճանաչեն ճշմարտությունը։ Արդ զգուշ եղեք, այն չէ, երեսը չէ, քանի որ խույս չտվեցի Աստծո ամբողջ խորհուրդը ձեզ հայտնելուց, այո, քանի որ խույս չտվեցի Աստծո ամբողջ խորհուրդը ձեզ հայտնելուց, ազգուշ եղեք ձեր անձերի և ձեր հոգի համար, որի վրա Սուրբ Հոգին խնամողներ կարգեց ձեզ հոգվելու համար Աստծո եկեղեցուն, որն իր արյան գնեց։ Աստծո եկեղեցին Քրիստոսինն է, ինքը իր արյան է գնել այդ եկեղեցին, մենք բոլորս Քրիստոսինն ենք, և այդ երեսներին, այդ հովիվներին,
Այդ մարդկանց Աստված նշանակել էր, Սուրբ Հոգին նշանակել էր, որպեսզի ընդամենը այդ Աստծո Աստծունը եղող եկեղեցուն հողություն անեն, խնամ են, բայ պահպանեն, մինչև Քրիստոսի երկրորդ գալուստը։ Եկեղեցին մերը չի, եկեղեցին Քրիստոսին դա։ Բայց մենք ամեն մեկս այսօր նայում ենք աշխարհում, ամեն մարդ իր եկեղեցին է հիմնում, մոռանալով առաքյալներին, մոռանալով Պողոս առաքյալին, մոռանալով ուրեմն սրբերին, ամեն մարդ ուզում է ինքը մի հատ եկեղեցի հիմնի և ինքը դրա եկեղեցու գլուխը լինի, մոռանալով, որ Քրիստոսն է եկեղեցու գլուխը։ Եվ այդ բանը միշտ եղել է, և սա է հպարտությունը, սա է պատասխանատվությունը։ Դրա համար Պողոս առաքյալը ասում է՝ զգույշ եղեք ձեր անձերի և հոտի համար, որտեղ այս վտանգը թե անձնապես այդ մարդկանց էր սպառնում, որ կարող էին հպարտանային, կարող էին այսպես Քրիստոսից բարձր իրաց դնեին և հոտին էր սպառնում նույն վտանգը։ Որովհետև ես գիտեմ, որ իմ հեռանալուց հետո հափշտակող գայլեր են մտնելու ձեր մեջ, որ չեն խնայելու հոտը։ Այսինքն այնպեսի մարդիկ, որոնք անելու են ինչ-որ Պողոս առաքյալի, ճիշտ Պողոս առաքյալի արածի հակառակը։ Պողոս առաքյալը նեղություն էր քաշում մարդկանց պատճառով, դժվարությունների էր հանդիպում մարդկանց պատճառով, այս մարդիկ հակառակն են անելու, մարդկանց չեն խնայելու։ Հափշտակող գայլերի մարդկանց նայելու են որպես եկամուտի աղբյուր, որպես իրանց հարասիրությունը բավարարելու աղբյուր, մարդկանց առանբարական են վերաբերում, մարդկանց հափշտակել են, հոտը տիսելու են, և ցավոք սրտի տեսնում ենք այս բաները։ Ուստի արդյուն դրսից են մտնելու, և ձեր մեջից էլ դուրս կգան, այսի ամենացավալին է, դրսից էլ ոչինչ։ Եվ ձեր մեջից էլ դուրս կգան մարդիկ, որ սխալ բաներ կխոսեն աշակերտներին իրենց հետևից տանելու համար։ Եվ տեսնենք, որ դուրս են եկել այդպիսի մարդիկ քրիստոնյաների մեջից, որոնք սխալ բաներ են խոսում, առաքելական ուսմունքներից, վարդապետությունից ուրիշ բաներ են խոսում, ինչաթե մի քանի մարդ իրանց հետևից տանեն, իրանց հետևից, ոչ թե Քրիստոսի։ Ուստի արդյուն եղեք և հիշեցեք, որ 3 տարի գիշեր ցերեք չդառնալիցի ամեն մեկի արցունքներով նշացնելուց։ Եվ հիմա եղբայրներ, ձեզ հանձնում եմ Աստծուն և ու նրա շնորհի խոսքին, որ կարող է ձեզ կերտել և ձեզ ժառանգություն տալ բոլոր սրբվածների հետ։ Ասումա ձեզ հանձնում եմ Աստծուն և նրա շնորհի խոսքին, որը ձեզ կարող է կերտել, վերակերտել, վերաշինել և ձեզ ժառանգություն տալ բոլոր սրբվածների հետ, բոլոր սրբերի հետ։ Դրա համար խոսքի սկզբում ասացի, մենք որպես քրիստոնյաներ պարտավոր ենք Աստծո խոսքը կարդալ։ Սա է մեզ կերտելու որպես քրիստոնյաներ, սա է մեր հոգևոր աճը ապահովելու, Քրիստոսի խոսքը կարդալ, բայց այդ կարդացածը ուրեմն իրականացնել մեր կյանքում, ոնց որ այս մարդիկ Պողոս առաքյալը, Հովհաննես առաքյալը, Անտոն անապատականը, մնացած բոլոր սրբերը իրանց կյանքում կատարեցին, և սա մեզ կարող է ժառանգություն տալ մեր հավիտենական երկինք, հավիտենական հայրենիքը, որը երկնքում է, Աստծո թագավորությունը։ Ես ոչ մեկի արծաթը կամ ոսկին կամ հագուստը չցանկացա։ Իսկ ես մարդիկ որ գալեն, ճիշտ սրա հակառակն են անելու։ Արդ, դուք ինքներդ գիտեք, որ այս ձեռքերը հոգացին իմ և ինձ հետ եղողների կարիքները։ Այն ժամանակ, որ անապատական շարժումը սկսեց, ինչ էին անում մարդիկ, գիտեք, իրանց տունը իրանց ունեցվածքը վաճառում էին, աղքատներին բաժանում էին, գնում էին անապատ, որպիսի ոչ մի բան իրանց չխանգարի, դե որ տուն ունես, հոգս ունես, օրինակ ես ընտանիք ունեմ, հոգս ունեմ, թիկնգաս հարցնեմ, կերակրեմ երեխեքիս, ուսում եմ գնում, ուսման վարստամ, ասենք հոգս է, հոգս է։ Այն ժամանակ այդ մարդիկ այս հոգսերից խուսափելու համար թողնում էին ամեն բան, գնում էին անապատ, որպիսի ոչ մի բանի մասին չմտածեն և ապրում էին այդտեղ։ Եվ առաջին մարդկանցից մեկը, որ ես շարժում սկսեց, հենց Սուրբ Անտոններ, և մի օր այս եգիպտական անապատը արդեն այնքան էր իր համբավը տարածվել, ամբողջ լցվել էր այսպիսի մարդկանցով, վանականներով, և մի օր իր աշակերտները ասում են, Սուրբ Հայր, ինչ ես կարծում, ես շարժում ես ինձ կմեծանա, մարդիկ կառամարեն աշխարհը, կսիրեն Աստծուն, հա, ասում ա, Սուրբ Հոգին ինձ հայտնել ա, որ աշխարհի վերջում վանականները ապրելու են աշխարհի մեջ, տներ են շինելու, որ թագավորական պալատներից չի տարբերվում, հագուստներ են հագնելու, որոնց արժեքը շատ մեծ լինելու, բայց այդ նույն ժամանակ իրանք վանական են համարելու և քրիստոնյա։ Այսօր տես չի։
Մարդիկ իրենց քրիստոնյա բանական են համարում, բայց աշխարհի մեջ են ապրում, պալատներում են ապրում, քանդարժեք մեքենաներով եւ այլն։ Ասենք մենք չունենք, բայց ուրիշները ունեն։ Ամեն ինչ։ Ամեն ինչ են ունեն։ Մորիս է։ Դրա համար էլ Ռոմի Պապը կանչում էր այս եպիսկոպոսներին, ասում էր ձեր թանկարժեք բրիլիանտով մատաններ ծախեք, աղքատներին բաժանեք, ամուսնական։ Բանական եք վերջապես, այս աշխարհը թողել եք, եկել եք։ Յանի թողել է, բայց այդ մարդը իրոք թողել է։ Այո։ Եվ մեր կաթողիկոս էս վերջերս այդ բանը սրբա դասելուց այդ 15 թվի զոհերին մի բան ասել, որ Աստծի երանքը Աստված էս խոսքը լսի ու մեր ազգին օրհնի։ Գիտեք չէ, քահանապետը որ խոսում է, Աստված կարա էս խոսքը օգտագործի էլի։ Ինքը մեր քահանապետն է։ Ասես մենք էս մարդկան սրբացնելով հյուսում ենք, ձուլում ենք մեր ասես արթնության, մեր հոգևոր զարթունքի պսակը։ Ասի թող Աստված լսի ձայնդ եւ կատարի։ Սրբազան չի, վերապարտել։ Այո, վերապարտել, ասի թող Աստված լսի ձայնդ եւ կատարի։ Թող մեր հոգևոր զարթունքը սկսի Հայաստանի։ Ես սրբերի բարեխոսության, ես բոլոր սրբերի, որոնց անունները տվեցի եւ չտվեցի։ Ամեն բան ցույց տվեցի ձեզ, թե ինչպես պետք է աշխատել, ու տկարներին օգնել, եւ հիշել Ձեր Հիսուսի խոսքերը, որ ինքն ասաց. ավելի երանելի է տալը, քան ստանալը, ավելի լավ է տալը, քան ստանալը, ասել է Հիսուս Քրիստոսը, Պողոս Առաքյալը փոխանցում է այս խոսքը։ Մենք հավատում ենք այս խոսքին։ Ես իմ համար դժվարությամբ ասեմ, այո, կարողա դաժե չասեմ։ Չես իմանա։ Մենք որ մեզ որ տալիս են, մենք ավելի ուրախանում, քան թե որ մեզնից գնում են։ Երկու դեպքում էլ ուրախանում։ Այո, բայց ավելի շատ ի՞նչն է ուրախացնում քեզ։ Շատ լավ, ուրեմն առաջ որ երբ պենց է, ես հավատում եմ ձեզ, Աստված լսում է ձեր խոսքը, ձեր խոսքը ձեր դասանորդները տվեք եկեղեցուն։ Գոնե դասանորդները տվեք։ Այո։ Ես չեմ ասում, որ աղքատներին բանին օգնեք, ինչքան որ կարող եք։ Արդեն եկել եք։ Ես թոշակառուներին 10-րդ կա, թե ի՞նչ կա։ Բաց։ Ավելի երանելի է տալը, քան ստանալը, քան վերցնելը, ասում եք Ձեր Հիսուս Քրիստոսը։ Եվ այս ասելուց հետո բոլորի հետ ծնկի եկավ եւ աղոթեց։ Բոլորն էլ շատ լացեղան եւ Պողոսի պարանոցին ընկնելով համբուրում էին նրան։ Սրտները ցավում էր մանավանդ այն խոսքի համար, որ ասաց, թե այլևս իմ երեսը չեք տեսնելու, եւ նրան ուղարկեցին մինչեւ նավը։ Շատ լավ որ աղոթեցին, շատ լավ որ լացեղան, բայց վատա որ Պողոսի համար էին ասելու։ Ավելի շատ, քան ստե այն բաների համար, որ պիտի կատարներ։ Որովհետև պատմությունը Եփեսոսի եկեղեցու ցույց է տալիս, որ ոնց որ Պողոս առաքյալը զգուշացնում է, հենց այդ մեսը եղավ իրաց մեջ։ Իրան նշից մարդիկ դուրս եկան, մոռացան իրանց առաջվասերը, հիշում եք Պողոս առաքյալը, ասում է Եփեսոսին, ասում է դու քո առաջվասերը կորցրել ես, մոռացել ես։ Եվ Եփեսոսի եկեղեցու մեջ բաժանումներ եղան եւ վերացան։ Ցավոք սրտի չլսեցին առաքյալի խոսքը կամ ուշադիր չեղան, մտածեցին մենք կանգուն ենք, մենք սրբեր ենք, մենք չենք ընկնի, մենք լավն ենք, բայց Սատանան ուրեմն խաբեց եւ այս եկեղեցին վերածրեց։ Հիմա նույնը մեզ այսօր վերաբերվում։ Լսեցինք ինչ ասում Տեր Աստվածը մեզ եւ շատ լավ ավարտեց բաները գրվեց։ Այս խոսքերը գրվեց, Աստված հատուկ թույլ է տվել, որպեսզի գրվի Աստծո խոսքը, որպեսզի մենք կարդանք եւ տեսնենք Աստված մեզնից ինչ ասում։ Եվ այսօր լսեցինք ինչ ասեց մեզ Հովհաննես Առաքյալը, ինչ ասեց մեզ Պողոս Առաքյալը, ավելի ճիշտ ինչ ասեց մեզ Տեր Հիսուս Քրիստոսը Հովհաննեսի եւ Պողոսի բերանով։ Եվ այսօր մեզ այնց է կարծված, մենք մեր եկեղեցին կպահպանենք, թե չգիտեմ, ժողովրդական բարգասմա փոս միշկան, հա՞։ Իմ Աստված տա, որ մենք այս պարտականությունը, որ Տեր Աստվածը դրել է մեր վրա, խոնարհությամբ տանենք, սիրով, արծուքներով, աղոթելով մեկը մյուսի համար, աղոթելով իրար համար, աղոթելով մեր ղեկավարության համար, մեր եկեղեցու ղեկավարության համար, որովհետև սա այս բաները շատ կարևոր բաներ են։ Եվ սիրենք այս աշխարհը, ապա սիրենք այն աշխարհը, որ Աստված տարբեր է մեզ, սիրենք հավիտենականը, հոնը մեր տուն, հոնը մեր տուն, հա՞, հիշենք եսի, ոչ մեն երկենք, այլև հիշենք։ Եվ թող Աստված իրավորդ Հիսուս Քրիստոսի միջոցով մեզ բոլորիս օրհնի, հարգիր Աստուծո անվանը։ Ամեն։